Աշխատանքային օրվա առաջին հատվածում մարզի ղեկավարը Մարզպետարանի նիստերի դահլիճում ընդունեց գուգարքի տարածաշրջանի համայնքապետերին քննարկման սեղանի օրակարգի 6 հարցերն են։ Օրակարգի հարցերը նույնն են Սպիտակի տարածաշրջանում, այստեղ էլ քննարկման սեղանի շուրջ այս տարածաշրջանի համայնքապետերն են։ Մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապոյանն ըստ տարածաշրջանների ամփոփ խոսեց սեփական եկամուտների հավաքագրման պատկերից։ Գուգարքի տարածաշրջանում 4 ամսվա կտրվածքով սեփական եկամուտների հավաքագրման կատարողականը կազմել է 95.1%։ Ընդհանուր ցուցանիշի վրա էլ բացասական ազդեցություն է թողնում Մարզկենտրոն Վանաձորը։ Սեփական եկամուտների մասով հիմնական թերակատարում ունեցել են Վանաձոր համայնքը 92.8%, պլանավորված 226.850.000 դրամի դիմաց հավաքագրումը կազմել է 210.509.000 դրամ, կամ 92.8%, սակայն նախորդ տարվա դրությամբ 5.2% հավաքագրումների աճ արձանագրել։ Թերակատարում ունեցող համայնքների երկրորդ հորիզոնականում Ֆիալետովո համայնքն է, որին հաջորդելու գալիս են Փամբակը, Վահագնաձորը, Հալավարն ու Քարաբերդը։ Հողի հարկի գծով տարածաշրջանում կատարողականը կազմում է 89.8%, պլանավորված 19.376.000 դրամի դիմաց հավաքագրումը կազմել է 17.403.000 դրամ։ Հիմնականում թերի հավաքագրած համայնքներն են Վանաձոր համայնքը, պլանավորված 9.100.000 դրամի դիմաց հավաքագրումը կազմել է 7.607.000 դրամ, կամ 78%, սակայն նախորդ տարվա դրությամբ 2% աճ արձանագրել։ Շահումյան համայնքը, պլանավորված 593.000 դրամի դիմաց հավաքագրումը 278.000 դրամ, կամ 46.9%, Հալավար համայնքը 220.000 դրամի դիմաց 67.000 դրամ, կամ 30.4%, Քարաբերդ համայնքը 13.4%։ Սպիտակի տարածաշրջանում 4 ամսվա կտրվածքով սեփական եկամուտների հավաքագրման կատարողականը կազմել է 101%, սակայն Նոր Խաչակապ, Գոգարան և Ղուրսալի համայնքներում պատկերը գոհացուցիչ չէ։ Ընդհանուր ցուցանիշի վրա էլ բացասական ազդեցություն են ունեցել Ջրաշենը, Գոգարանը, Սարալանջը, Նոր Խաչակապը, Լեռնանցքը։ Գույքի վարձակալության մասով տարածաշրջանում 4 ամսվա կտրվածքով պակաս է հավաքագրվել 1.806.000 դրամ։ Թերի կատարողական ապահովել է նաև Սպիտակը, Մեծ Բարնին, Նոր Խաչակապը, Սարալանջն ու Ղուրսալին։ Հարկերի հավաքագրումը պարտադիր լիազորություն է և համայնքի ղեկավարի ամենակարևոր գործառույթներից մեկը, պատշաճ իրականացնելն էլ նրա պարտավորությունն է, ասում Արթուր Նալբանդյանը ու խստորեն հանձնարում՝ մինչև մայիսի վերջ լրացնել նախորդ ամիսների բացը։ Խորհրդակցություն չի եղել այսքան տարիների ընթացքում, որ սեփական եկամուտների հավաքագրման հարցը չդրվի։ Դրա համար մենք չենք կարող անընդհատ այս թեմայով չխոսել, և սա համայնքի ղեկավարի պարտականությունների մեջ ամենում բարի է կատարել։ Օրակարգում երկրորդ հարցը վերաբերում է Գարնան գյուղատնտեսական աշխատանքներին։ Մարզպետը հետաքրքրվեց Պարտանյութ և Սրմացու արդյոք բոլոր համայնքներն են ստացել։ Գուգարքի տարածաշրջանի համայնքների ղեկավարները վստահեցրին, որ պետական աջակցության մատչելի գներով տրվող Պարտանյութն ու Սրմացուն ներկայացված հայտերին համապատասխան ամբողջությամբ ստացել են։ Գյուղատնտեսական աշխատանքներն ընթանում են բնականոն հունով։ Սպիտակի տարածաշրջանում բաշխումը կավարտվի առաջիկայում, սակայն տարածաշրջանը ցրտահարության դեպքերը չի շրջանցել։ Ընդհանուր առմամբ 1000 հեկտարից ավել ցրտահարված տարածքներ ունենք, աշնանացան ցորենի մասին է հիմնականում խոսքը։ Ցավոք սրտի, մենք նախորդ տարվա ցուցանիշը դժվար թե կարողանանք հացահատիկի մասով ապահովել։ Համենայն դեպս փորձում ենք եղած դաշտերը գոնե ինչ-որ չափով փրկել, պարարտացնել կամ գարնանացան գարի ցորեն տրամադրել, որպեսի կրկնակի ցանքատարածությունները ցանվի։ Սա իհարկե կբերի լրացուցի ծախսի, լրացուցիչ դժգոհության մեր հողօգտագործողների կողմից, բայց մենք այլ տարբերակ չունենք, ուղղակի պարտավորենք այդ հողերը գոնե անասնակերով փորձել օգտագործել։ Խորհրդակցության հարցերի թվում նաև քննարկվեցին համայնքների 5-ամյա զարգացման ծրագրերը։ Մարզպետը պահանջեց հնարավորինս ծեղմ ժամկետներում վերականգնել բաց թողումները, մեկ անգամ ևս ընդգծելով, որ ինչպես կառավարությունն, այնպես էլ մարզպետարանը ըստ ամենայնի աջակցելու են այն համայնքներին, որոնք առավել պատասխանատու են սեփական եկամուտների հավաքագրման հարցում։ Դեռ ժամանակ ունեք ծրագրերը լրամշակելու, դրան բիզնես ուղղվածություն հաղորդելու համար։ Սամնալբանդյանի հորդորն է։ Հարկ եղած դեպքում մարզպետարանը նաև պատրաստակամ է խորհրդատվությամբ օգնել։ Այս օրվանից սկսած մտածեք ձեր 5-ամյա զարգացման ծրագրերը փոխելու մասին, որտեղ առաջին փուլով մենք արդեն անցել ենք այս պրոցեսը, լինելու է երկրորդ փուլը։
երրորդ փուլ եւ որ համայնքերում զարգացման ծրագրի մոտեցումը եղավ այն տարբերակով, որ միջև ես նոր ներկայացրեցի, իմացեք, որ այդ համայնքերում ծրագրերը հերթով իրականացնել են։ Մեր 107 համայնքներից տվել 104 համայնք են կտրել ընդամենը, պահանջվում էր 5-ից 6 համայնք, մենք 104 համայնք են կտրել, որ ես 3 չափորոշիչներին մոտ էր, 104 համայնք, որ իրա մեջ պարունակում էր բիզնես ծրագիր, տնտեսության զարգացում, այնպես որ դուք պատասխանատու եք ոչ միայն ձեր գործառույթների համար, հիմա պատասխանատվություն եք կրելու նաև ձեր համայնքի տնտեսության զարգացման համար։ Եվ այն համայնքներում, որտեղ կլինեն զարգացման ծրագրերի նոր առաջարկներ, որը կստեղծի լրացուցիչ ֆինանսական եկամուտ համայնքային բյուջեի համար, որը կստեղծի տնտեսության աշխուժություն, որը կստեղծի նոր աշխատատեղեր, այս առումով մենք կառավարությունում երկրորդ փուլով կքննարկենք կոնկրետ տվյալ համայնքների ծրագրերը, եւ ես համոզված եմ, որ կառավարությունը անպայման որոշ աջակցություն կցուցաբերի։ Արթուրն Ալբանդյանը կոչարեց նաև լրջորեն ուսումնասիրել պաշտպանության նախարարի կողմից ներկայացված «Պատիվ ունեմ և ես եմ» նախագծերը, դպրոցների կոլեկտիվների հետ քննարկել ու համապատասխան հետևություններ անել պատանի սերնդին հայրենիքի պաշտպանության նոր հայեցակարգերին ծանոթացնելու համար։ «Մաքուր Հայաստան» ծրագրի հետ կապված ևս եղան խիստ հանձնարարականներ, համայնքներ տանող ճանապարհահատվածները մաքուր պահել, վերահսկել չնախատեսված վայրերում ապօրինի աղբահանությունը։ Ամիս առաջ հանձնարարություն ենք տվել, որպեսզի գույքագրում կատարենք, թե մեր մարզում որտեղ ունենք ոչ թե աղբավայրեր, այլ աղբանոցներ։ 107 համայնք ունենք, 300 նմանատիպ աղբանոց, այսինքն որ շարունակի ուր ենք ասում, բայց սա ձեր սուպորտականությունն է, որ բոլորին ներգրավեք այս պրոցեսի մոտ, որ մարդիկ հասկանան, որ պետք է իրենց համայնքը մաքուր պահեն, եւ այս աշխատանքը պետք է մանկապարտեզից սկսի, դպրոցներից սկսել։ Մարզպետը լսեց նաև համայնքների ղեկավարներին հուզող տարաբնույթ հարցեր, տվեց հստակ պարզաբանումներ։ Սպիտակի համայնքապետարանում խորհրդակցության ավարտից հետո մարզպետը ներկայացնվեց նաև Սպիտակի արվեստի դպրոցի միջոցառմանը, շրջեց ծրահներով, ծանոթացավ երեխաների ձեռագործ աշխատանքներին ու կտավներին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ, Վանաձոր։